Եվ հա հիմա արանքը պատմի, մի քիչ գիտությամբ ենք զբաղվում։ Պատմի էդ, ոնց ենք զբաղվում գիտությամբ։ Հա, գիտությամբ շատ հետաքրքիր ձևով, դե քանի որ ես ամեն ինչ ուսումնասիրում ենք, բացի տեղական բույսերից, մենք նաև բերել ենք տարբեր տեսակի բույսեր, որոնք տեղական են, բայց ուրիշ տարատեսակներ։ Օրինակ ունենք տեղական ռեհան, որից բավականին լավ եթերային յուղ է դուրս գալիս, հա, մեր կարմիր ռեհան։ Կարմիր ռեհանը, որ կա, իրականում աշխարհում որ գնա կարմիր ռեհան շատ քիչ կա, եւ հիմնականում կանաչ են, եւ մի քանի տասնյակ տեսակ ռեհաններ կան։ Մի խոսքով մենք բերել ենք երկու տեսականի, ուրիշ, մեկը թայլանդական ռեհան, մյուսը լիմոնի ռեհան, որոնք չնաշխարի կոտում են, երկուսն էլ հայկականից տարբեր։ Մի խոսքով երեքն էլ շատ լավ յուղ է ստացում, շատ լավ հոտ ունեն։ Եվ երբ որ մենք սկսեցինք համագործակցել համալսարանի կենսաբանական բանի հետ, ֆակուլտետի հետ, իրենք էլ նորից այդպիսի բան ունեն, բաժանմունք ունեն, որը հետազոտում է բնական յուղերը։ Եվ մենք իրենց հետ համագործակցելով իրենք ինչ-որ անալիզներ արեցին և պարզեցին, որ շատ ունիկալ հատկություններ ունեն, ամեն մեկը իր տեսակի, ասում են մեկը անտիօքսիդանտ է, մյուսը հակամանրային է, եւ այլն։ Եվ այդ բանից հիման վրա փաստորեն պարզվեց, որ այդ երեք հայկական յուղերի կոմբինացիա կարելի է Հայաստանում աճեցրած այդ բույսերի կոմբինացիա, եթերային յուղերի կոմբինացիա, կարելի է ստանալ նախ շատ անուշ հոտ կոսմետիկ բաների համար, ապրանքների համար, եւ մյուս կողմից ինքը կլինի համ կոնսերվանտ, համ հակաօքսիդային, եւ այդ ֆունկցիան էլ կկատարի, եւ այդպիսի հոտված փաստորեն մենք մի երիտասարդ աղջիկ ունենք, լաբորանտ, որը հիմա Միացյալ Նահանգներում է փաստորեն այդ կոնֆերանսիա, որին ինքը ասեց կարելի է գրեմ հոտված ուղարկեմ, ասենք իհարկե, մենք ոչ թե կարելի, այլ խրախուսվում է դա, մենք իհարկե պետք է դա անենք։ Եվ մի խոսքով տենց աբստրակտը գրեցին, ուղարկեցին, կոչվում էր Ամերիկայում այդպիսի միջազգային կոնֆերանսեր, այլ հենց այսօր էր վերջանում է, կոչվում է Clinical and Experimental Dermatology, դերմատոլոգիայի կոնֆերանսեր 2015 թվականին Նյու Օրլեանսում, և երբ որ Արփին ուղարկեց, մեր Արփին ուղարկեց այդ աբստրակտ իրենց, մի անգամ նույնիսկ ժամերի ընթացքում պատասխան ստացա, որ բան oral presentation, այսինքն ներկայացնել հենց ոչ միայն stand-up-ի դակլաճը, այլ հենց պլենարնի դակլաճներում ներկայացնել։ Եվ այդպես հիմա փաստորեն ինքը գնաց, այս երեք չի առաջորդը ներկայացրեց, և բավականին մեծ, չնայած ոնց որ դա հենց դերմատոլոգիչի բաներ կոնֆերանսեր էլ, այնտեղ բժիշկներ են ավելի շատ, բայց մի փոքրիկ տրակ ունեին, որտեղ կոսմետիկայի, կոսմետոլոգի, և բավականին գիտնականներ և բաներ հետաքրվեցին, և ոչ միայն բանով, հոտվածով, այլ նաև Նաիրյանով, որտեղ իրականում այդ կոնֆերանսը գիտական կոնֆերանս էր, և բոլորը ներկայացնողները համալսարանից էին, միակ ընկերությունը, որ ներկայացնում էր, Նաիրյանն էր։